չէիք ուզում այս վիճակը լիներ, 1930 թվի հոկտեմբերի 30-ին Կարսի ամրոցը պիտի կռվեիք, պահեիք այնպես, ինչպես հայերը կռվում են Բրեստի ամրոցը պաշտպանելու համար։ Հա, պարզ է, Կարսը կամավոր հանձնել են, եկել են ինչ-որ բաներ են խոսում։ Նայեցեք փողոցներ, ովքեր են Կարս հանձնողները, 20 թվի մասին է, արդյունք էս բոլորը։ Աղասի Խանջյան, Ալեքսան Միրավյան, չգիտեմ, եւ այսպես բոլշևիկներ բաներ։ Փողոցներն անգամ մաքրած չի։ Ռուսաստանը այս բաների մեջ, ուրեմն ինչ եմ ուզում ասել, չէինք ուզում, այդպես պիտի լիներ։ Մայիսի 20 թվի մայիսին չպիտի ապստամբվեր պետության դեմ, որ Ղարաբաղի հարցը դառնար, ուրեմն հայ բոլշևիկներն են Ղարաբաղի հարցը դարձրել խնդրահարույց Մոսկվայի ցանկությամբ, որն էլ արդյունքը այսպես չէիք ուզում, այսպես պիտի լիներ։ Եթե չէ, նորից մնացել է մի կտոր հող ու հայրենիք, փառք Աստծո, Աստված էլ, այսպես ասած, օգնության հասավ։